Ողջունենք ձեր բոլոր հարգելի ներկաներ, աստակը սարանի սիրելի բարեկամներ, աշխարհի 4 կողմեն։ Ողջունենք ձեզ եւ կսկսենք մեր այսօրվա հանդիպումը։ Մենք, ինչպես գիտեք, արդեն մեր 46-րդ հանդիպումն է այսօր եւ ծանոթություններում մեջ են արդեն դեղյակ եք, կաճածանոթ եք, որ մեր այսօրվա հյուրն է դասախոս պրոֆեսոր Բապապան Խաչատուր Ստեփանյանը։ Եվ մեր այսօրվա նյութն է խորհրդային միության գազմավորում եւ արդի իրողություններ, բատմա համեմատական վերլուծումներ։ Բնականաբար դոկտոր Ստեփանյանը բատմա համեմատական վերլուծումները պիտի կատարե եւ անշուշտ կեցրանանա արդի իրողություններու վրա։ Եվ բնականաբար նաեւ դոկտոր Ստեփանյանը հայտնի իր կարծիքը, իր տեսությունը այս ուղղությամբ։ Դոկտոր Խաչատուր, եթե պատրաստ եք, հրամեցեք հարցը ձեր։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ներառած հնարավորության համար։ Ես այս օրերին Հայաստանում չեմ գտնվում, Լոնդոնում եմ դասախոսությունների համար, մի քիչ հյուրանոցային պայմանները լույսի կարգավորման առումով միգուցե անհարմար թվայս, ներողամիտ եղեք։ Շնորհակալ եմ դասախոսության համար կրկին, հնարավորության համար եւ շատ հետաքրքիր թեմայի առաջարկվել ինձ՝ Հայաստանի խորհրդային միության կազմավորումը, Հայաստանի ընդգրկումը խորհրդային միության կազմի մեջ եւ համապատասխան այսօրվա իրողությունները, որոնք շատ առումներով շատ նման են իրար։ Ես փորձեմ մի փոքր հեռվից գալ, բայց արագ գամ այդ հեռվից։ 1917 թվականին Ռուսաստանում նախ տեղի ունեցավ բուրժուական հեղափոխություն փետրվարին, որով ցարական հիմնակալությունը տապարվեց, սակայն կար ժամանակ անց, մի քանի ամիս անց, հոկտեմբերին բոլշևիկյան հեղափոխություն տեղ ունեցավ, որ արմատապես փոխեց ռուսական կայսրության ժողովուրդների հետակա ճակատագիրը։ Անկախացման շրջան տեղ ունեցավ, հատկապես Անդրկովկասի ժողովուրդների համար, հայերի, վրացիների եւ թաթարների, եւ երբ որ Ռուսաստանում արդեն քաղաքացիական պատերազմում բոլշևիկները տարան որոշակի հաղթանակներ, եւ այդ որոշակի հաղթանակները ի վերջո վերացվեցիների, ռուսական կարմիր բանակները մոտեցան Անդրկովկասին, եւ 20 թվականի սկզբից ըստ էության սկսվեց Անդրկովկասի խորհրդայնացումը, որը ենթադրում էր ռուսական կայսրության տարածքների վերամիավորումը նոր ռուսական կայսրության, խորհրդային ռուսական կայսրության կազմում, որը մի փոքր այլ անունով արտահայտվել։ Ուրեմն ես տերմինները, եզրույթները պատահական չեմ ասում, ըստ էության տեղի ունում խորհրդային ռուսական կայսրության վերականգնում կամ ռուսական կայսրության վերականգնում խորհրդային քողի ներքո, որովհետև եթե ես ավելի ուշ համատություններ անեմ, պետք է տեսնեմ, որ կրկին փորձ է արվելու վերականգնել ռուսական կայսրությունը այլ քողի ներքո։ 1920 թվականի աշունը ճակատագրական եղավ նաև Հայաստանի համար։ Բոլշևիկյան Ռուսաստանը աջակցություն ցաբերեց Քեմալական Թուրքիային, եւ Քեմալական Թուրքիայի սկսած պատերազմ Հայաստանի դեմ ծանր ավարտ ունեցավ հայկական պետականության համար։ Հայկական բանակը փաստորեն զրկված լինելով խիստ անհավասարակշիռ պայմաններում, ուժերի անհավասար պայմաններում ծանր պարտություն կրեց, ստիպված էր պայքարել թե թուրքական բանակի դեմ, թե բոլշևիկյան ճշմարտը, եւ թե ներքին թաթարական խռովություններին։ Ըստ էության այս ընթացքում ինչ տեղ ունեցավ Բաքվում։ 1920 թվականի նոյեմբերին Բաքվում կազմավորվել էր Հայաստանի ռազմահեղափոխական կոմիտե, սայլը հետաքրքիր։ Բաքվում կազմավորվել էր Հայաստանի ռազմահեղափոխական կոմիտե Սարգիս Կաշյանի գլխավորությամբ։ Բաքվն արդեն բոլշևիկյան հանրապետություն էր դարձել վաղուց, եւ այդ հայ հեղկոմ կոչվածը, Հայաստանի ռազմահեղափոխական կոմիտեն 20 թվականի նոյեմբերի 29-ին, 1920 թվականի նոյեմբերի 29-ին Հայաստանի հյուսիսարևելքից մտնելով Իջևան, հանդես եկավ Հայաստանը խորհրդային հռչակելու մասին հայտարարությամբ։ Ես հերվից եմ գալիս, բայց շատ արագ կասնեմ, որովհետև Հայաստանի խորհրդայնացումը նույնպես կարևոր է խորհրդայնացման գործընթացը, որին հետևեց Հայաստանի ընդգրկումը ԽՍՀՄ կազմի մեջ։
դեկտեմբերի 1-ին 20 թվականի դեկտեմբերի 1-ին Հայաստանի Հանրապետության Կառավարության Խորհրդարանական Դաշնակցական Ֆրակցիայի եւ Հոյդա Բյուրոյի համատեղ նիստում որոշվեց իշխանությունը բոլշևիկներին փոխանցելու համար բանակցություններ վարել Ռուսաստանի լիազոր ներկայացուցիչի հետ, ում անունը Բորիս Լեգրանն էր։ Եվ հաջորդ օրը Լեգրանի եւ Դաշնակցության Հայաստանի Հանրապետության Կառավարության ներկայացուցիչ Դրոյի եւ Համբարձում Տերտերյանի միջև ստորագրվեց Երևանի համաձայնագիրը, որով նախանշում էր իշխանության խաղաղ փոխանցումը բոլշևիկներին, իշխանության խաղաղ փոխանցումը բոլշևիկներին։ Սահմանվում էր որոշակի սկզբունքների հարգում, ժամանակավոր նոր ռազմահեղափոխական կոմիտեի կազմավորում, որի մեջ պետք է ընկրվեն ոչ միայն բոլշևիկներ, այլև երկու ուժեղ դաշնակցականներ, պետք է հարգվեր անկախ խորհրդային Հայաստանի անկախությունը, ոչ բոլշևիկյան սոցիալիստական կուսակցության ներկայացուցիչներ հարձակի չէին ենթարկվում եւ այլն։ Սակայն իշխանությունը վերցնելուց հետո հայ բոլշևիկները խախտեցին այդ պայմանագիրը։ Ասեմ, որ դեկտեմբերի 2-ին Անդրկովկասի կոմունիստների առաջնորդ Օրջոնիգիցեն հերագրում է Մոսկվա Լենինի եւ Ստալինի եւ հայտարարում, որ Հայաստանը խորհրդային իշխանություն է հաստատվել եւ Լենինն էլ իր հերթին, սայլ պատահական չեմ ասում, ողջունում էր չագետավոր իմպերիալիզմի լծից ազատագրված աշխատավոր խորհրդային Հայաստանը։ Չի բացառվում, մենք նման ողջուններ էլի ստանանք, ցավոք սրտի։ Հայաստանի խորհրդանացումից կարճ ժամանակ անց բոլշևիկյան իշխանությունը պայքարը սկսեց նախկին, այսպես կոչված նախկին իշխանությունների ներկայացուցիչների դեմ, սա էլ պատահական դերմիջ է, եւ սկսեցին հալածանքները։ Կառավարության անդամներ, խորհրդանի պատգամավորներ, հայկական բանակի սպաներ, մտավորականներ հալածում էին, կոտորում էր հայ մտավորականությունը եւ արդյունքը եղավ այն, որ սկսեց ոտնահարվել նաև խորհրդային Հայաստանի անկախությունը, Հայաստանի օրենքները ստորադասվեցին խորհրդային Ռուսաստանի օրենքներին, խորհրդային Հայաստանում գերակա համարվեցին խորհրդային Ռուսաստանի օրենքները այն փոփոխություններով եւ լրացումներով, որոնք կմցնեին հայ հեղկոմը եւ իրավասու այլ մարմիններ։ Նորահռչակ Հայաստանում սա էլ պատահական չէ, իշխանության մարմինները դարձան ոչ ընտրովի հեղկոմներ, եթե խորհրդային Ռուսաստանում ընտրովի խորհուրդներն էին, բանվորների, յուղացիների եւ զինվորականների խորհուրդներն էին, ապա խորհրդային Հայաստանում ոչ ընտրովի հեղկոմներն էին, որոնք սովորաբար համալրվում էին կիսագրակետ, բաշի բոզուկ եւ հիմնականում չկայացած մարդկանցից։ Եվ այս նոր իշխանությունների վարած անխոհեմ քաղաքականությունը, հալածանքի, ձերբակալությունների, բռնությունների հանգեցրեց նրան, որ պայթեց փետրվարյան ապստամբությունը։ Ապստամբները գրավեցին Երևանը, Սիմոն Վրացյանի գլխավորությամբ ստեղծեց Հայրենիքի փրկության կոմիտե, որը պետք է ղեկավարեր երկիրը մինչև կառավարության ձևավորումը։ Բոլշևիկները սակայն կարողացան, Հայաստանի բոլշևիկները կարողացան խորհրդային Ռուսաստանի աջակցությամբ դեկտեմբերի 2-ին ներխուժել Երևան եւ վերականգնել խորհրդային կարգերը մայրաքաղաքում եւ նրա հարագի շրջաններում։ Եվ Անդրկովկասի բոլշևիկների պաշտոնաթերթ Զարիա Վաստոկա թերթը բնորոշում էր Հայաստանում խորհրդային կարգերի վերականգնումը որպես հակահեղափոխության ոչնչացում։ Սա էլ պատահական եզրույթ չի, որովհետեւ այսօր փոխվել են հեղափոխականի հակահեղափոխականի տեղեր եւ շատ երևույթներ, որոնք հակահեղափոխություն են, բայց ներկայացնում են որպես հեղափոխություն եւ հեղափոխականներին հակահեղափոխականներ։ Փետրվարյան ապստամբության ճնշումից հետո Հայաստանում էականորեն փոխվեց բոլշևիկյան իշխանության վերաբերմունքը ժողովրդի եւ մասնավորապես մտավորականության հանդեպ, որովհետև զգացին, որ ապստամբության պատճառների մեջ նաև բոլշևիկների կողմից մտավորականներին հանդեպ իրականացվող հալածանքը։ Ապրիլի 21 թվականի ապրիլին, երբ արդեն Հայաստանը վերականգնվել էր խորհրդային կարգը, Վլադիմիր Լենինը նամակ է հղում Կովկասի կոմունիստներին, որտեղ
Koçeri'nin mem kahkankum varel metavorakanları handep. Nahkinum tekuz yetenler daşnak sakanları yığaz dinleyin. Եվ այդ փոփոխությունները եղան անշուշտ, բայց այդ փոփոխությունները պայմանավորված են ոչ միայն Լենինի նամակով, այլ եւ Պետրվարան ապստամբությամբ։ Կամ այլ կերպ մեկնաբանեմ, նաեւ Լենինի նամակի նմա այդ դրվագը պայմանավորված էր Պետրվարան ապստամբությամբ։ Լենինը ինքը տեսնում էր, որ պետք է մեղ լինել մտավորականության հանդեպ։ Այս բուրըն քաղաքական իրադարձություններից հետո 1900 ես նախընտրած շրջանը նկարագրեցի, հիմա գալիս են ԽՍՀՄ-ի կազմավորման 22 թվականի հունվարի 30-ից փետրվարի 4-ը Երևանում տեղի ունեցավ Խորհրդային Հայաստանի բանվորների, յուղասների, պատգամավորների, խորհրդների առաջին համագումարը, առաջին ընտրովի մարմինների։ Այդ ընտրությունները կոչվածները խիստ խտրական պայմաններում են իրականացվում, կուլակները, դաշնակցականները, կասկածելի անձիկ խորհրդային իշխանությունների համար կասկածելի անձիկ չէին մասնակցում այդ ընտրություններին, արգելված էր նրանց մասնակցությունը։ Իթիվս այլ հարցերի այս խորհրդների առաջին համագումարը ընդունեց Խորհրդային Հայաստանի առաջին սահմանադրությունը, որով հստակեցվեցին իշխանության բարձրագույն մարմինները, որը ամենաբարձր մարմինը դա խորհուրդների համագումարն էր, Օրստի մարմինը կենտ գործկոմն էր, իսկ գործադիր մարմինը ժողովրդական կոմիսարների խորհուրդ է։ Այս գլխավոր փաստաթուղթը ընդունելուց բացի համագումարը քննարկեց նաև անդր ֆեդերացիայի, անդր դաշնության կազմավորման հարցը։ Եվ խորհուրդների առաջին համագումարը հանձնարարեց Հայաստանի կենտ գործկոմին, այսինքն խորհրդարանին, Խորհրդային Հայաստանի, բոլոր միջոցները շտապորեն իրականացնել ֆեդերացիան դաշնությունը կյանքի կոչելու համար։ Նշենք, որ Անդրկովկասյան խորհրդային հանրապետությունների դաշինք ստեղծելու հրահանգը ակնարկի ձևով արդեն հնչեցվել էր Վլադիմիր Լենինի կողմից իմ քիչ առաջ հիշատակած նամակում։ Նա ակնարկում էր, որ Անդրկովկասում պետք է ֆեդերացիա ստեղծվի, Եվ Լենինի ակնարկը արդեն խորհրդային Հայաստանի, նաև ոչ միայն Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի ղեկավարները փորձում էին դա իրականացնել։ Պետք է նշել, որ ֆեդերացիայի գաղափարը ավելի ուշ սկսեցին զարգացնել նաև Միասնիկյանը Հայաստանի ղեկավարներից, Ստալինը, Օրջոնոգիցեն։ Սկզբնական շրջանում սայլ էս, պետք է հիշատակենք, որ համատություն անելուց նկատի ունենք, դաշնության, Անդրկովկասյան խորհրդային դաշնության կազմավորման նպատակահարմարությունը բացատրվում էր տնտեսական միություն ստեղծելու անհրաժեշտությամբ։ Սակայն պարզ էր, որ տնտեսական միությունը չէր ստացվում առանց քաղաքական միության, չէր ստացվելու։ Եվ Անդրկովկասյան դաշնություն ստեղծելու գաղափարը սկսեց քննարկվել նաև Վրաստանի և Ադրբեջանի համապատասխան խորհուրդներում և մարմիններում։ 22 թվականի փետրվարի 18-22-ը Թիֆլիսում տեղ ունեցավ Անդրկովկասյան ուսակցական կազմակերպությունների առաջին համագումարը, որտեղ հաստատվեց Անդրկովկասյան դաշնության միութենական պայմանագրի տեքստը։ Այստեղ նաև ուսակցական որոշակի կազմակերպական փոփոխություններ տեղ ունեցան 22 թվականի մարտի 12-ին կազմավորվեց Անդրկովկասի խորհրդային դաշնությունը, որի մեջ մտան Հայաստանը, Վրաստանը և Ադրբեջանը։ Հիմնադրվեց Անդրկովկասի խորհրդային սոցիալիստական հանրապետությունների դաշնային միությունը։ Դաշնային միությունը ավելի ազատ, սուվերեն հնարավորություններ տրամադրում իր մեջ մտող հանրապետությունը, քան դաշնային հանրապետությունը, որ ավելի ուշ վերակազմավորվեց։ Անդրդաշնության ստեղծումով փաստացի զգալիորեն սահմանափակվեց հանրապետությունների ինքնիշխանությունը, որոշ ազդեցիկ ժողովրդական կոմիսարիատներ, կամ այսօրվա տերմինով ասած նախարարություններ լուծարվեցին, եւ դրանց գործառույթները ազնվեցին Անդրկովկասի միության խորհրդին կից ստեղծված համապատասխան բաժինների։
Անդրկովկասյան պաշտոնաթետ, ռուսական պաշտոնաթետ Զարյա Վաստոկան գրում էր, որ անդրդաշնության ստեղծումը չի սպառնում ոչնչացնել Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի կնունիչը, բայց իրականում այդպես չէր, լավ էլ սպառնում էր։ Այսինքն հիմա էլ պիտի ասեմ, որ հավանական միությունը չի սպառնում Հայաստանի կնունիչը։ Հայաստանի կոնկուրսի պաշտոնաթերթն էլ լղտիորեն բթամիտ ազգայնականներ էր անվանում էին մարդկանց, ովքեր կարծում էին, որ դաշնությունը անկախության վերացում է նշանակում։ Նման բնորոշում հիմա էլ կարող ենք ստանանք, եթե փաստիկրաշ կանգնենք։ 22 թվականի դեկտեմբերին Բաքվում տեղի ունեցավ արդեն Միացյալ Անդրկովկասյան խորհուրդների առաջին համագումարը, որտեղ նախ որոշվեց միության մեջ մտնող հանրապետությունների կարգավիճակը նվազեցնել, միությունից այն վերածելով ֆեդերատիվ հանրապետության, եւ միաժամանակ որոշվեց ընդառաջ գնալ խորհրդային Ռուսաստանի, խորհրդային Ուկրաինայի, խորհրդային Բելարուսիայի նախաձեռնությանը մեկ նոր միութենական պետություն ստեղծելու վերաբերյալ։ Հաստորեն կամաց իբր տեղական նախաձեռնությամբ սկսվում էր ԽՍՀՄ-ի կազմավորման գործընթացը։ Իրականում խորհրդային Ռուսաստանի գաղտնի պետական մարմինների զեկույցներից մեկ տեսնում ենք, որ խորհրդային իշխանությունը հանդիպել է բնակչության ազգային և կրոնական ընդդիմությանը, ռուսական լծի հանդեպ ատելությանը, և այնպես չի, որ միանշանակ կողմ են եղել խորհրդային միության կազմավորմանը։ Ինչևից է, խորհրդային միություն կազմելու գաղափարը բավական երկար քննարկման արժանացավ։ Դեռևս մինչև Անդրկովկասյան հանրապետությունների որոշումը միանալ խորհրդային կազմավորվելիք խորհրդային միությանը, 22 թվականի օգոստոսի 11-ին Ստալինը, Իոսիֆ Ստալինը մի գաղափար առաջ բերեց քննարկման համար։ Նա մշակել էր մի ծրագիր, ավտոնոմիզացիա ինքնավարության ծրագիր, ըստ որի խորհրդային Ռուսաստանը եւ անկախ հանրապետությունները միմյանց կերպ հետեւյալ բնույթով պետք է շփվեին. Հայաստանը, Վրաստանը, Ադրբեջանը, Բելարուսիան եւ Ուկրաինան պետք է պաշտոնապես մտնեին խորհրդային Ռուսաստանի կազմի մեջ, որպես ինքնավար հանրապետություն։ Սակայն Ստալինյան այս ավտոնոմիզացիան չիրականացավ։ Ստալինը ավելի, այսինքն ոչ թե միության, այլ խորհրդային Ռուսաստանի կազմի մեջ ընդգրկելու տեսակետի կողմնակից էր։ Չիրականացավ, որովհետև Լենինը դեմ դուրս եկավ դրան։ Ուրեմն այս թեզերը փաստադի ենթադրում էր ինքնիշխանության կորուստ։ Հայաստանում, Վրաստանում եւ Ադրբեջանում այս թեզերը քննարկվեցին։ Ես հիմա զարմանալու բան պիտի ասեմ, նաև ցավալի բան, ամենաջերմ աջակցությունը Ստալինյան ավտոնոմիզացիայի ծրագիրը արժանացավ Հայաստանում։ Հայաստանը անվերապահորեն պաշտպանեց Ստալինյան թեզերը։ Բելարուսիայում, Ուկրաինայում, նույնիսկ Ադրբեջանում պնդում էին ազգային հանրապետությունների իրավունքների ընդլայնման եւ ոչ թե սահմանափակման մասին։ Իսկ Վրաստանում ավելի կոնկուրսը սպառնալիքով մերժեց Ստալինի առաջարկը։ Եվ արտահայտվեց ազգային խորհրդային հանրապետությունների լիարժեք անկախության օգտին։ Որպես միջանկյալ տարբերակ, Վրաստանն առաջարկում էր, որ իրենք անմիջապես մտնեին ԽՍՀՄ-ի կազմի մեջ, ոչ թե որպես Անդրկովկասյան հանրապետության մի մասը։ Այստեղ այս վրաս ազգայնական կոմունիստները հալածանքի ենթարկվեցին և ավելի ուշ մահապատժի ենթարկվեցին։ Ստալինը ճնշեց նրանց։ Բայց Ստալինյան ավտոնոմիզացիայի ծրագիրը չիրականացավ, որովհետև, ինչպես նշեցի, Լենինը դեմ դուրս եկավ, իսկ Լենինը ժամանակ վճռորոշ կարծիք ուներ դեռ։ Նա առաջարկեց ազգային հանրապետություններին Ռուսաստանի դաշնային խորհրդային հանրապետության կազմի մեջ ընդգրկելու փոխարեն
մեկ նոր միութենական պետություն ստեղծել։ Եվ Լենինը առաջարկում էր, էսել պատահական չի, այսօրվա իմաստով, Եվրոպայի եւ Ասիայի հանրապետությունների միություն, այսօրվա Եվրասիական միությունը։ Լենինը ոչ միայն դեմ էր ինքնիշխանության սահմանափակմանը, այլև ավելին վաղաժամ էր համարում նոր միության ստեղծումը։ Նա փորձում էր ժամանակ տրամադրել այդ հանրապետությունների կայանալու որպես անկախ, թեկուզ ձևական անկախ։ Ինչևիցե, այս գաղափարը արդեն եկավ հասավ դեկտեմբեր, Հայաստանի խորհրդների համագումարը քննարկեց, քննարկվեցին նաև դրանք նաև Վրաստանի եւ Ադրբեջանի խորհրդների համագումարները, դեկտեմբերին նշածս Անդրեպոփասի խորհրդների առաջին համագումարը որոշեց միավորման պայմանագիր ստորագրել խորհրդային Ռուսաստանի, Բելարուսիայի եւ Ուկրաինայի հետ։ Ինչի համար որոշ պատգամավորներ լիազորվեցին մեկնելու Մոսկվա։ Նմանատիպ համագումարներ տեղի ունեցել անշուշտ նաև Ուկրաինայում, Բելարուսիայում եւ Ռուսաստանում։ Դե համագումարները արդեն պարզ էր, որ ծրագիրը վերևից թելադրվել էր Ստալինից եւ Լենինից եւ ներքևից հիմա իբր ներքևից բարձանում է նորից գնում էր Մոսկվա այդ ծրագիրը։ Դեկտեմբերի 30-ին, 22 թվականի դեկտեմբերի 30-ին խորհրդային 4 հանրապետությունների լիազոր ներկայացրի կոնֆերանսը քննարկեց եւ ընդունվեց արդեն նախապես մշակված խորհրդային միության կազմավորման հրշագագիրը եւ միութենական պայմանագրի նախագիծ եւ այսպեսով ավարտվեց խորհրդային միության կազմավորումը։ Ռուս խորհրդային հեղինակ պայրաղաբան Ֆյոդոր Կաժևնիկով նա գրում էր, որ միջազգային իրավունքի տեսակետից ԽՍՀՄ-ի կազմավորումը չէր նշանակում Ռուսաստանի որպես միջազգային իրավունքի սուբյեկտի վերածում միջազգային ասպարեզում։ Ըստ էության Ռուսաստանը նոր աննով միջազգային ասպարեզում ընդ մեր ոչ միայն որպես քաղաքական, այլև իրավական սուբյեկտ, հա, այսպես ասենք։ Եվ փորձ էր արվում ԽՍՀՄ-ը նույնականացնել Ռուսաստանի հետ, անտեսելով ԽՍՀՄ-ի մեջ մտնող մյուս հանրապետությունների։ Բավական հետաքրքիր կարծիք ունի ես մասին, խորհրդային կազմավորման մասին, ես հեղինակիները հիշեցնեմ, ռուս տարագիր գործիչ Պավել Միլյուկովը հակախորհրդային դորձիչ էր։ Ըստ նրա Ռուսաստանը տարօրինակ դաշնություն էր եւ ԽՍՀՄ-ն էլ առավել տարօրինակ պետությունների միություն էր։ Ըստ Միլյուկովի խորհրդային ինքնավարությունը միակ միջոցներն է ավելի ուշ սահմանափակելու կենտրոնախույս ձգտումներ եւ ուժեղացնել կենտրոնամետ տեղաշարժերը։ Այդպես էլ եղավ, ժամանակի ընթացքում այդ անկախության գաղափարը ընդհանրապես փորձեցին վերցնել եւ կենտրոնացված պետություն դարձավ խորհրդային միությունը, որը որ աննով ֆեդերացիա էր, դաշնություն էր։ Ժամանակի հայ բոլշևիկներից Ալեքսանդր Միասնիկյանը դեմ էր կարծիքին, հատկապես Սպյուրքից դաշնակցական մտքի կողմից հնչեցված այն կարծիքների, որ անդրդաշնության եւ ԽՍՀՄ-ի մեջ մտնելով Հայաստանը կորցրեց իր անկախությունը։ Դաշնակցության հնչեցած այս տեսակետին Միասնիկյանը հակադարձում էր եւ նշում էր, որ Խորհրդային միության եւ Կովկասյան ֆեդերացիան մեծապես զարկ է տալու Հայաստանի բարգավաճման գործին։ Ավարտեմ այս պատմական մասը։ 36 թվականին անդրդաշնությունը ԽՍՀՄ նոր սահմանադրությամբ կազմալուծվեց եւ խորհրդային Հայաստանը, խորհրդային Վրաստանը եւ խորհրդային Ադրբեջանը առանձին մտան ԽՍՀՄ-ի կազմում էր ներերեգություն։ Եվ դրանով ըստ պատմագրության գնահատման ավելի ակնառու դարձավ ԽՍՀՄ-ի ամբողջադիրական բնույթը։ Հիմա փորձենք որոշակի համեմատական վերլուծություն իրականացնել, լավ է, դեպքերը վերլուծենք եւ ասենք համեմատությանը։ Հաշվի առնելով խորհրդային գաղափարախոսական պարտադրանքի վերացումը, հիմա մեր պատմագրությունը ավելի ազատ է խոսում այս մասին։ Որքան էլ ժամանակի բանալի գործիչները, ասենք Միասնիկյանը, Լուկաշինը եւ ուրիշները, եւ խորհրդային պատմագրությունը պնդեին, որ ԽՍՀՄ կազմավորումը չի սահմանափակել խորհրդային Հայաստանի թեկուզ ձևական ինքնորոշումը, փաստ է, որ դա այդպես չէ։
խորթային Հայաստանը չէր կարող առանց Մոսկվայի թույլտվության ոչ միայն ինքնուրույն արտաքին քաղաքականություն վարել, այլև ներքին հարցերում կաշկանդված էր կենտրոնի ցուցումներով։ Անդրդաշնությունը թեև ձևով ապակ կենտրոն էր, սակայն իրականում կառավարում էր Մոսկվայից, խիստ կենտրոնացված կառույցի։ Մյուս դիտարկումը մյուս դարկումն այն է, որ անդրդաշնության և ԽՍՀՄ կազմավորումը կամավորության սկզբունքով չի եղել, այն պարտադրվել է Լենինի վերևում հիշատակված նամակը արդեն հուշում է, որ Կովկասում տնտեսական միությունը անհնար էր առանց քաղաքական միության և պահանջ էր դրվելու քաղաքական միությունը Մոսկվայի կողմից։ Հետևաբար անդրդաշնությունը և ԽՍՀՄ կազմավորումը Մոսկվայից եկած նախաձեռնություն էր, և որքան էլ ցույց տրվեր, թե իբր Անդրկովկասում էր նախաձեռնությունը հանդես գալիս, դա այդպես չէր։ Եթե Անդրկովկասի նախաձեռնությանը դուրս տայինք, հետողություն եմ խնդրում, կապա վրաց այդ ազգայնականների ընդդիմությունը չէր ճնշվի։ Մյուս խնդիրը Անդրկովկասի նաև հետևանքների իմաստով էլի, խորհրդային միության կազմի մեջ մտնելով Հայաստանը թեկուզ տեսականորեն զրկվեց հայկական հարցով զբաղվելու հնարավորությունից։ Հայաստանը մտնելով անդրդաշնության և ԽՍՀՄ կազմի մեջ փաստորեն կորցրեց իր անկախությունը, միջազգային իրավունքի տեսակետից գործնականում այլևս հնարավորություն չուներ ինքնուրույն զբաղվելու Արևմտահայաստանի խնդրով։ Անկախության պայմաններում թեկուզ տեսականորեն դա հնարավոր էր, ճիշտ է, միաժամանակ խորհրդային Հայաստանի անկախ լինելու պարագայում նույնպես շատ դժվար է լինելու արևմտյան խնդրի լուծումը, գործնականում գրեթե անհնար, առանց արտաքին աջակցության, բայց թեկուզ ձևական այդ հնարավորությունից Հայաստանը զրկվեց։ Մյուս խնդիրը, որ կար, անդրդաշնության մեջ ակնհայտ էր Վրաստանի և Ադրբեջանի առավելությունը Հայաստանի հանդեպ։ Անդրկովկասի կենտրոնը մշտապես Թիֆլիսում էր, և դա արդեն անհավասար պայմաններ էր ստեղծում։ Ձեր կարելի էր ռոտացիայի սկզբունքով կենտրոնը տեղափոխել 5 տարի Թիֆլիս, 5 տարի Բաքու, 5 տարի Երևան։ Եվ սա էապես կվերացներ կամ կնվազեցներ խորհրդային իշխանությունների հանդեպ ցուցաբերած դժգոհությունը Հայաստանում։ Մյուս խնդիրը տարածքային խնդիրներն էր, որ անդրդաշնության կազմավորումով Արցախի, Ջավախքի, Գանձակի, Նախիջևանի խորհրդային Հայաստանից դուրս մնալը մեղմացում էր այն հանգամանքը, որ ամբողջ Անդրկովկասն էր ղեկավարում որպես մեկ միասնական պետություն, և Ջավախքն ու Արցախն ու Հայաստանը նույն Անդրկովկասյան կենտրոնից են ղեկավարվում։ Սակայն երբ որ անդրդաշնությունը լուծարվեց, նաև վերացավ այդ հնարավորությունը մեկ կենտրոնից ղեկավարվելու։ Օրինակ Ջավախքի հայերը եղել են դեպքեր, որ իրենց իրավունքների համար բողոք են ներկայացել անդրդաշնության ղեկավարության, հայ ղեկավարի միասնության, և միասնությանը լուծել է անդրդաշնության լուծարումով ամուսնապես ԽՍՀՄ-ի կազմի մեջ մտնելով, փաստացի խորհրդային Հայաստանից դուրս անդրկովկասյան երկու հանրապետությունների հայերը զրկվել են հնարավորությունից՝ Կանձակ, Նախիջևան, Արցախ, Ջավախք։ Բայց դրական բաներ պետք է ասեմ, որպեսզի բան չլինի, միակողմանի չլինի։ Անդրդաշնության կազմավորումը, ԽՍՀՄ կազմավորումը խաղաղություն բերեց տարածաշրջանին, սա էլ փաստենք, չնայած որ դա փխրուն խաղաղություն էր, բայց այնուամենայնիվ խաղաղություն էր։ Բայց երբեմն ոչ արդար լուծումներով ձեռք բերված խաղաղությունը, այդ խաղաղության փխրունությունը ակնհայտ դարձավ ԽՍՀՄ-ի փլուզումով, և սա էլ պետք է համեմատենք, որ խաղաղության անարդար լուծումը, տարածքների անարդար լուծումը խաղաղության անվան տակ փխրուն խաղաղություն է լինելու և օրենս նորելի պայթուն է լինելու։ Անդրկովկասում բախումների հիմնական պատճառը տարածքային հավաղնություններն էին, որոնք շարունակվեցին Անդրկովկասի հանրապետությունների անկախացումից հետո նորից։
Խորթային Հայաստանի անկախության փաստացի կորուստը, որտեղ ունեցավ ԽՍՀՄ կազմավորումով, դրան զուգահեռ պետք է համաձայնվել խորթային են հեղինակների հետ, որ շատ կարևոր է, շատ կարևոր է այս տեսանկյունից Հայաստանի տնտեսական վերաշինումը ԽՍՀՄ-ի կազմում։ Խորթային Հայաստանը տնտեսական մշակութային զարգացման լուրջ հնարավորություն ստացավ։ Եվ անշուշտ տակած կարևոր չէ նաև ֆիզիկական անվտանգության երաշխիքը։ Ուրեմն երկու եզրահանգում անեմ։ Նախ Հայաստանը բռնի է ընդգրկվել ԽՍՀՄ-ի կազմի մեջ, որով սահմանափակվել են նրա իրավունքները, ազգային իրավունքները, տարածքային իրավունքները, բայց որոշակի հնարավորություն է եղել երկրի տնտեսական վերաշինության և ժողովրդի ֆիզիկական անվտանգության։ Հիմա փորձենք համեմատել այս օրերի հետ։ Իրականում հարգաժան ուղղդիրներ և ակնդիրներ, իրականում նմանության շատ եզրեր կան։ 2020 թվականի աշնանը ճիշտ 100 տարի անց տեղ ունեցավ նոր հայ-թուրքական պատերազմ։ Ակնհայտ է, որ Արցախյան պատերազմը դա հայ-թուրքական պատերազմ էր։ Եվ հայ-թուրքական պատերազմում Հայաստանը պարտվեց նույն դաշինքին։ Թուրքիա ընդ քո, հիմա կամ եթե դաշինք չասենք, պարտությունը ձեռք բերվեց Հայաստանին ընդդիմացողների համաձայնության։ Ակնհայտ է, որ առանց Ադրբեջանի, առանց Թուրքիայի աջակցության Ադրբեջանը չէր կարող սկսել պատերազմ, և առանց Ռուսաստանի քողարկված համաձայնության չէր կարող սանձազերծել նման պատերազմ Հայաստանի դեմ, և առանց անշուշտ արևմուտքի համաձայնության։ Ըստ էության Հայաստան նորից մենակ մնաց։ Այլ բան է, թե Հայաստան, եթե նախ 20 թվականի Հայաստանի իշխանությունները ազգային էին և փորձում էին ամեն գնով փրկել երկիրը, բայց այս անգամ իշխանությունները ըստ էության ոչինչ չարեցին, ավելի նպաստեցին այդ պարտության արագացմանը, ոչինչ չարեցին պարտությունը կանխելու դեմ, լուրջ ոչինչ չարվեց փաստացի։ Այս հարցով փաստորեն նմանություն կար պարտության և Հայաստանի հանդեպ գրոհի։ Հայտնվում է փրկիչ Ռուսաստանը, ինչպես 20 թվականի աշնանը, այս անգամ էլ հայտնվեց փրկիչ Ռուսաստանը և փաստորեն կարողացավ փրկել արցախայության մի փոքրիկ մասին։ Եվ հիմա արդեն խոսք է գնում Անդրկովկասում խաղաղության վերջնական հաստատման մի քանի սցենարների մասին, որոնցից ամենաերատեսականը կարող է լինել նոր միության կազմավորումը։ Ռուսաստանի հետ միություն, որը թողարկվելու է ֆիզիկական անվտանգության, որ անշուշտ մեզ անհրաժեշտ է, և առանց Ռուսաստանի ֆիզիկական անվտանգությունը գոնե այս պահին խիստ կասկածելի է, տնտեսական զարգացման քողի տակ, բայց տեղի ունենալու Հայաստանի ինքնուրույնության զգալի կորուստ, որը ոչ միայն նահանջ է լինելու արդեն մեր ձեռք բերածից ազգային անկախության կարգավիճակի առումով, այլև նոր բեռ է դնելու հաջորդ սերունդների վրա կորսած ետ բերելու առումով։ Աշխարհակաղակական իրողությունները թելադրում են, որ Ռուսաստանը փաստորեն փորձելու է հնարավորին չափով վերականգնելու իր ազդեցությունը նախկին ԽՍՀՄ տարածքում, և եթե դա ասենք իրատեսական չհամարենք միայն մեզ Բալտիկայի պայման առումով, Լատվիա, Լիտվա, Էստոնիա, ապա մյուս ռեգիոններում Ռուսաստանը փաստորեն վերականգնելու է իր ազդեցությունը, և այդ վերականգնումը կարող է ունել իրավական ձևակերպում նոր միության անվան տակ։ Ըստ էության միությունը փաստացի գոյություն ունի Ռուսաստան-Բելոռուս միության դեսքով, որին
Ռուսաստանը հակված է միացնելու նախ Հայաստանին, հետո նաև այլ հանրապետությունների։ Ուկրաինայում ընթացող պատերազմն էլ իմ կարծիքով, իմ սուբյեկտիվ կարծիքով նաև այդ վերջաբանին կարող է հանգել, որ գոնե Ուկրաինայի մի մասը, արևելյան մասը, եթե միության կազմը չլինի, այդ նոր կազմավորվելիք միության խորհրդային Ռուսաստանի հանդեպ պետք է ունենա խիստ դրական վերաբերմունք։ Իսկանով թերևս սահմանափակվեմ և հնարավորություն տանք հարցումների, եթե կարելի է։ Շնորհակալություն, դոկտոր Խաչատուր, Ադրբեջանի և Մոսկվայի միջև վերջերս գնքված համաձայնությունը այդ ուղղությամբ համակարելի է ասել։ Ուրեմն նախ նշեմ, որ խորհրդանշման ժամանակ, թե աշխարհագրական դիրքի առումով 20 թվականին, թե նաև դիվանագիտական ճարտարապետության առումով Ադրբեջան առաջ ընկավ դեպքերից։ Ես համոզված եմ, մտավախություն ունեմ, որ եթե Ադրբեջանը կանգնի այդ փաստի անխուսափելիության առջև, նորից պետք է փորձի Հայաստանից առաջանալ նախաձեռնության առումով։ Այդ պայմանագիրը միգուցե քողարկված նաև այդ երաշխիքի ստացում է Ռուսաստանի կողմից, բայց այդ պայմանագիր նաև Ռուսաստանը համաձայնությունը կայացեց, որպեսի լրացուշ երաշխիք ստանա, որ Ադրբեջանը այս պահին հանգիստ մնա և Ռուսաստանը հանգիստ զբաղվի Ուկրաինայի հարցերով։ Բայց անշուշտ դա էլի եմ կրկնում, նշանակում է, որ Ադրբեջանը, Ռուսաստանը ստիպում է Ադրբեջանը այդ պայմանագրով հարկ եղած պարագային խոշնդոտ, ոչ միայն խոշնդոտ չհարցել, այլև ինքը ընդգրկվել այդ նոր միության մեջ։ Եվ շատ վտանգավոր կլինի, որ Ադրբեջանը նախաձեռնություն վերցնի իր ձեռք և մեզանից չուտ վերցնի։ Փոխարեն մենք կարող ենք, եթե դա եղավ անխուսափելի, թույլ չտալ, որ Ադրբեջանը ավելի շուտ գնա դրան և մեր շուտ մտնելով որոշակի առավելություններ ձեռք բերենք նաև տարածքային իմաստով, որը երկար քննարկելու թեմա է։ Այո, հերթեցերն է սիրելի ներկաներ, եթե գուզեք դոկտոր Խաչատուր Ստեփանյանին հարցեր ուղարկել, հերթակրվենք կամ էլեկտրոնիկային դարբերակով, կամ արդեն նայում եմ ձեզ, տեսնում եմ ձեզ, եթե ուզենաք ցայն առնել, հրամեցեք, հերթեցերն է, մինչև հերթակրվեք, դոկտոր Խաչատուր, այդ համաձայնության մեջ ցարտ խախտում չեղավ Ադրբեջանեն, լսողած ենք, որ ուղացիրներով ինչ-որ բաներ են ուղարգել դեպի Ուկրաինա մարդասիրական իբրև, և երեկվա նույնիսկ այսօրվա խախտումները Արցախի մեջ, գիտեք Արցախի արևելյան հատվածի մեջ հարաճղաց կա ադրբեջանական զորքերու, եթե լսեցիք այսօր։ Այո, եթե թերթենք պատմության էջերը, Ադրբեջան, Թուրքիան, Թուրքը ընդհանրապես ստեղծված է նաև պայմանագրերը խախտելու համար։ Իրենք վարպետ են այս գործի մեջ, ես ներողություն եմ խնդրում, հոսանքի խնդիր, մի պա անջատեմ ես վիդեոն, նորից կմիացնեմ, հա, սիրելի ներկաներ, էլեկտրականության, չարջինգի, ներողություն եմ խնդրում, Ադրբեջանը մշտապես այո ես յա հա եղավ այո Ադրբեջանը մշտապես փորձելու է Դոկտոր Խաչատուր, ձեր նկարը ընդհատվեց։ Ես հիմա փորձեմ միացնել, ես հիմա փորձեմ, կներեք ես անհարմարության համար, ոչ պայմանավորված է մեզ Բրիտանիայի էլեկտրոնային
սարքերի լիսկավորման այլ համակարգով։ Այնտեղի բաները տարբեր են։ Այո։ Ադապտերի խնդիր կա եւ այլն։ Լավ, միջ այդ նաեւ ինչպես ասիք, սպասեմ ձեր հարցերուն, եթե ունեք, շամեցեք։ Doktor Hacıoğlu. Stereotin ունենք ընթանում։ Կարծես կաբը ընթացվեց։ Չէ։ Գեշան, ձեր բարձրացուցիչ թե ես այդպես տեսա։ Այո։ Միան միկրոֆոնն ամիացեք դոկտոր Ստեփան։ Ես ներողություն եմ խնդրում։ Խնդրեմ, գոբատայ, համեցեք, խնդրիչի։ Նորմալ։ Ուրեմն Ադրբեջանը անշուշտ փորձեց հնարավորինս խախտել պայմանագիրը, խախտելու այնքան ժամանակ, որքան որ Ռուսաստանը թույլ է տալու, որքան որ մենք ենք թույլ տալու։ Պայմանագիրը ստորագրված է, բայց օգտվելով Ռուսաստանի թողտվությունից եւ այսօրվա այլ խնդիրներով զբաղվելու հանգամանքից փորձելու է իր օգտին պարբերաբար խախտել այդ պայմանագիրը եւ ինչ որտեղ հնարավորին շատ օգտներ քաղելու դրանից։ Մենք ենք պարտավորված ըստ էության այս պահին չսպասել, հույսը չդնել Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջեւ գոյություն ունեցող պայմանագրին, այլ փորձել մեր հնարավորություններով հնարավորինս կանխել Ադրբեջանի նման ոտնձգությունները։ Շնորհակալություն։ Բարոն Հայրիկյան, Վահե, ռամեցեք։ Հարցումս հետևյալն է. 70 տարվա ընթացքում Հայաստանի սովետական գարկերուդակ արդյոք փարիք բերավ Հայաստանին եւ հայ ժողովրդին, դամ եթե որ ընդհանուր պլատ մայնավորության այսօր Հայաստան ավելի լավ փարգավաջ վիճակի մեջ դնելար, թե դնդեսապես, թե քաղաքական վիճակով եւ թե մտավորության եւ ասկային մտածելակերպով, այսի միշտ ասիմ հարց միսկիս մեջն է, քանի որ ուժեր կան, որ միշտ կաչալերեն եւ կխովեն Հայաստանի սովետական կարգերը առանց անդրադառնալու իրենց հետևանքները։ Քիչ մի ընդհանրական հարց է, բայց հավանաբար եթե քիչ մի վերլուծես այս հարցի եւ ներկայացնես գազիկը, դա ավելի լավ կլինի։ Անշուշտ խորհրդային տարիներին, շնորհակալ եմ հարցի համար, անշուշտ խորհրդային տարիներին էլ հիմնական արդարացումը թե Հայաստանում, թե նաեւ Սփյուռքում դա էր, որ տնտեսական վերաշինությունը եւ անվտանգությունը գերակա է, որ իրավունք ունեն կարծիքը գոյություն ունենալու, եւ հանուն դրա պետք է նաեւ որոշակի զիջումների գնալ կարգավիճակի իմաստով։ Նման տեսակը հիմա էլ առաջ բերում, սակայն անկեղծ պետք է լինենք, խորհրդային Հայաստանի իշխանությունները որքան էլ քննադատելու լինել, ավելի ազգային տեսակետ ունեին այնուամենայնիվ, քան այսօրվա այդ պատճառաբանությունները բերողները, որոնց հիմնական խնդիրը ոչ այնքան իմ սուբյեկտիվ կարծիքով Հայաստանի անվտանգությունն է, որքան իրենց արժե դրված այլ ծրագրերի իրականացումը։ Խորթային, եթե խորթային տարիներին Հայաստանի զարգացումը եթե հոսանքի խնդիր չկար, լավ էր, նորմալ էր, դոկտոր Խաչատուր, բացի եթե հոսանքի խնդիր կար,
կներեք այս տեխնիկ հանգարումներուն համար կբադայի երևի, քանի որ դոկտորը ճամփորդ է եւ հիրանոցային պայմաններու մեջ է Անգլիա, Անգլիո բաները գիտեք տարբեր են այդ պրիզները, հոսանքի միացման գետերը տարբեր են, անոր համար այդպեսի հարցում ունի, այլապես այս պետք չէ բադայր։ Լավ, դոկտոր Ստեփանյան, գլսես մեզի, ձեզ ընդհատվեց, արյան ընդհատվեց, Գերշան, եթե քու հարցը ներգայացնես ներգաներուն եւ գնան ներգաները երևի նաեւ մասնակցի այս զրույցին, մինչեւ դոկտոր Ստեփանյանը միանա, ինչ է կարծիքը։ Չեմ կարող եթե գլսե Խաչատուրը, բայց պարզապես համեմատությունները զինվորական եւ քաղաքական ուղություններով ինքը գադարեց ռուս-թուրք համացայնության իբրև արդյունք ներգայացնելով եւ 100 տարի առաջ եղածները եւ ներգա իրադարձությունները, ես բազարս վիդեոսեի, որ շարունակե, որովհետեւ հիմա եւ ասենք Շուշիի հրճագակի եւ Ադրբեջանի 5 կետանոց առաջարկներ եւ Անկարա-Երևան երկխոսության արիթով Անկարայեն հնչած լեզագետներ, պայմաններ եւ այլն, ի վերջո հայտնի է, որ պատերազմի արդյունքները իրավականորեն ամրագրելու առաջադրանքն է եւ որքան դեսանելի է Գարս երկու պայմանագրի, այդ մասին պիտի հարցնեի, իշմը, որովհետև ի վերջո բոլորը, որ ներգայացվածան, դեմը պիտի հանկի, չէ՞, պիտի նաև բաներով, նոր պայմանագրերով եւ այլն, իշմը, այդ մասին պիտի ուզեի, որ խոսենք, բայց չեմ կարող գլսել, չլսել։ Չեմ գիտեր, բայց ինչ կգարձես, Գերշան, ասպես ասաց, ձեր բնորոշումով Գարս երկուն կարականա Ուկրաինայի այս դեպքերու լույսի տակ, թե երկրորդական պլանի վրա ուղղվի։ Միշտ է, հիմա առաջնահերթությունը ուրիշ է, Ուկրաինայի պատերազմը, եւ այդ պատերազմը դեթվի, որ արագ վերջանալիք չէ, բայց շատ բան գաղտնիալ է, անշուշտ Գարս երկուն կհրահարեն, թե կհետացքեն։ Ռուս-թուրք հարաբերություններու ելևէջներ են գաղտնիալ է ամեն ինչ կգարձում։ Ես համաձայն եմ Խաչատուրին ասածին, որ ըստ էության ռուսերու եւ թուրքերու համացանության արդյունքեր այն ինչ որ եղավ, բայց եւ համեկանի համեմատության մասին խոսվի, այսինքն պիտի նաեւ մյուս պայմանագրային բաժիննալ գրնան արտիական աշմեական հնչեղությունը ստանալ, որ դագավին չէ եղած շուշտ։ Այո, եթե նաեւ դերյակ ես կամ կրնաս զեկուցել շահան այսօրվա իրադարձություններու մասին, դեմքի դեր վերջին լուրերը ինչ են ձերքով, ուրեմն Ադրբեջանի հարաճխաղաց կա ըստ երևույթին արևելյան շրջաններին։ Բաշխանաբես չի հաստատվեց Աբադիգը, բաշխանաբես չի հաստատված, պետք է սպասել անշուշտ։ Հավաստի աղբյուրներու հիման վրա զսվի, այդպես լսեցի։ Եվ ռուս խաղաղապահները կփորձեն բանակցել, որպեսզի այդ ուժը ետ քաշվի, վերջին զեկույցը ասե, եւ փառակարեն, թե եթե չեմ սխալիր,
գիները եւ երեխաները արդեն պարբեր են։ Այո, դարհանումի լուրեր գային, այո։ Այդպես է։ Ըստ երևույթին Ադրբեջանը օգտվելով այս միջազգային թողուպողեն գազի խնդիրն ալ նույն կոնտեքստի մեջ պետք է դիտարկել գարզում։ Այո, այո։ Եվ այսպես։ Լավ, ինչ կարաչարգեք ըստ երևույթին կապը գործունեցինք դոկտորին հետ։ Միջ այդ հայտարարեմ, քանի արիթ ունինք, հայտարարեմ մեր հաջորդ չափթվա տասախոսին եւ տասախոսության միջին մասին։ Ուրեմն մեր հաջորդ հանդիպումը դեղի պիտի ունենա 3/5 ապրիլին, 3/5, բացառապար 3/5, գիտեք, կհարմարինք նաև տասախոսներու բանի արգայության դրամատրվածության եւ այլն։ Մեր հյուրն է տասախոս դոկտոր Հարություն Մարությանը, հայոց ցեղասպանության հիմնարկ թանգարանի տնօրենը։ Նյութ պիտի ունենանք, հիշում եմ եւ պահանջում, Գարկախոսը եւ հայոց ցեղասպանության հիշողության փոխանցման մարտահրավերները 21-րդ թարում։ Արդեն ապրիլ ենք, այս թեման պիտի շոշափենք եւ անշուշտ բնականաբար երերին եղերնը պիտի լար մեր հայոց մեծ եղերնը պիտի լար մեր թեման։ Մեր հերթազախոսն է, հյուրն է դոկտոր Հարություն Մարության, հայոց ցեղասպանության հիմնարկ թանգարանի տնօրեն։ Հուսալով, որ մինչև հաջորդ մեր հանդիպումը ընթացքը նորմալ կընթանա, տեսնենք նորություններու թեման չեն գտնվիր, ըստ երևույթին կորցնցինք մեր տասախոսը Գերժան, երևի տեխնիկ լուրջ խանգարում ունեցավ եւ չի կարողանար վերամիանալ, դժվարություն ունի վերամիանալ, ըստ երևույթին։ Լավ, բարվարարվին հասկանով։ Ուրիշ ճարչուն եմ ստերվություն։ Լավ, կներեք, բիդի պավարարվինք այս կանով ստերվություն։ Շնորհակալություն ձեր ազդիվ ներգայության։ Գրգին կներեք, երևի գամքի անգախ պատճառներով ինչ-որ տեխնիկ խանգարումը պատահեցավ, վստահ որ տասախոսնալ բիդի պապակեր շարնագել և նյութը եզրապագեր կամ ապողջացներ, բայց ապսոս։ Լավ, մինչ մեր հաջորդ հանդիպումը, ձեր բոլորին պիտի մաղթենք կաճ առողջություն, մնացեք խաղաղ եւ ապահով։ Առայժմ, մինչ մեր հաջորդ հանդիպումը, ձեզ ցուն, ձեր բոլորին։ Ձեզ ցուն։